Graphology is the study of handwriting. Գրաֆոլոգիան ձեռագրերի ուսումնասիրության գիտությունն է. Often the term refers to the analysis of handwriting to discover the personality traits of the writer. Հաճախ տվյալ տերմինը վերաբերում է analysis of handwriting, այսինքն ձեռագրի վերլուծությանը, որպեսզի բացահայտեն դա գրողի անհատական trait նշանակում է հատկություն, անհատական հատկությունները. Handwriting has interested observers for many centuries. Ձեռագրերը կամ ձեռագիրը հետաքրքրել է դիտարկողներին շատ դարեր առաջ կամ շատ դարեր. In the Orient, Chinese called attention to the relationship between handwriting and personality as early as the 11th century. Orient նշանակում է արևելք. Այսպիսով, արևելքում չինացիները ուշադրության էին հրավիրում, relationship նշանակում է հարաբերություն կամ կապ. Այսպիսով, ձեռագրի և անհատականության միջև կապին այնքան վաղուց, որքան 11-րդ դարն է, այսինքն 11-րդ դարից նրանք ուշադրության էին հրավիրում այն փաստը, որ ձեռագրերը և անհատականությունը իրար սերտորեն կապված են. It has been found that handwriting changes as a result of age, illness and emotional stress. Հայտնաբերվել է, որ ձեռագրերը կամ ձեռագիրը փոխվում է, որպես տարիքի, հիվանդության և էմոցիոնալ ստրեսի արդյունք. The handwriting of adults is so characteristic of them that it has been estimated that there is less than one chance in 68 billion that two individuals will be found to have identical handwriting. Adult նշանակում է մեծահասակ կամ չափահաս, ինչպես հիշում եք. Այսպիսով, չափահասների ձեռագիրը այնքան բնութագրական է նրանց, որ գնահատվել է, որ ավելի քիչ հավանականություն կա, շատ քիչ հավանականություն կա, որ 68 բիլիոնից երկու անհատ կգտնվեն, որոնց ձեռագրերը նման են իրար. It must be mentioned that it is not always possible to determine age and sex from writing. Պետք է նշել, որ միշտ չէ, որ հնարավոր է որոշել, determine նշանակում է որոշել տարիքը և սեռը ձեռագրից կամ գրվածքից. It is also not always possible to recognize resemblance in the handwriting of blood relatives, although there is considerable similarity between the handwriting of identical twins. Ինչպես նաև միշտ չէ, որ հնարավոր է recognize նշանակում է ճանաչել. Ճանաչել նմանություն ձեռագրերում of blood relatives. Արյունակցական կապով հարազատների ձեռագրերում նմանություն գտնել. Չնայած there is considerable similarity, այսինքն ինչ-որ հատկանշական կամ մեծ հատուկ որոշ չափով նմանություն կա, identical twins, այսինքն նմանօրինակ երկու օրինակների ձեռագրերի միջև. However, this similarity is not as great as other characteristics such as height, weight and intelligence. Այնուամենայնիվ, այս նմանությունը այնքան մեծ չէ, որքան մյուս բնութագրիչներն են, ինչպիսիք են օրինակ երկարությունը, լայնությունը և intelligence, այսինքն ինտելեկտը. Graphologists claim that each of the handwriting elements has specific meaning. Graphologists-ները այն անձինք են, ովքեր որ ուսումնասիրում են գրաֆոլոգիան. Այսպիսով, նրանք պնդում են, որ ձեռագրի էլեմենտներից կամ տարրերից յուրաքանչյուրը ունի հատուկ նշանակություն. Thus, usually large handwriting is said to characterize the ambitious, imaginative person. Այսպիսով շատ մեծ ձեռագիրը խոսում է այն մասին, որ բնութագրում է ambitious նշանակում է փառասեր, երևակայական անձի. Very small writing, the critical person, շատ փոքր ձեռագիրը, քննադատ անձին. However, one should not forget that there may be more than one cause for the same effect.
Այնուամենայնիվ չպետք է մոռանանք, որ հնարավոր է լինեն տարբեր պատճառներ նույն արդյունքի համար. Very small writing may be caused by myopia. Շատ փոքր ձեռագիրը հնարավոր է պատճառված լինի, միոպիա նշանակում է կարճատեսություն, կարճատեսության արդյունքում։ Magnification of script may be the reason of the loss of motor control. Magnification նշանակում է խոշորացում, մեծացում։ Այսպիսով ձեռագրի մեծացումը հնարավոր է արդյունք լինի կառավարման կորստի։ Handwriting analysis helps to advise people on what jobs they should choose, and they can even select a suitable marriage partner by scrutinizing his or her character. Ձեռագրի վերլուծությունը օգնում է մարդկանց խորհուրդ տալ, թե ինչպիսի աշխատանք նրանք կարող են ընտրել, եւ նրանք անգամ կարող են ընտրել իրենց համապատասխան ամուսնության զուգընկերոջ կամ կողակցի։ Scrutinize նշանակում է մանրազնին ուսումնասիրություն, մանրազնին ուսումնասիրելով նրա բնավորությունը։ Our handwriting continues to change until our late teens. Մեր ձեռագիրը շարունակում է փոփոխվել մինչև ուշ դեռահասությունը։ Then it settles into a certain style. Հետո այն արդեն հաստատվում է կոնկրետ ոճում։ Handwriting often makes its final changes during adulthood. Ձեռագիրը հիմնականում ստեղծում է իր վերջնական փոփոխությունները չափահասության ընթացքում։ All these changes indicate our feelings and characteristics. Բոլոր այս փոփոխությունները indicate նշանակում են մատնանշել, մատնանշում են մեր զգացողությունները կամ զգացմունքները եւ բնութագրիչները։ Հիմա անցնենք հարցերին։ What is the main topic of the text? Ինչն է տեքստի հիմնական միտքը։ Magnification of scripts at some age. Ձեռագրերի խոշորացումը որոշակի տարիքի ընթացքում։ Handwriting as a means of investigation. Ձեռագրերը որպես հետախուզության կամ քննության ձև, the history of graphology and its restrictions, գրաֆոլոգիայի պատմությունը եւ դրա սահմանափակումները, restriction նշանակում է սահմանափակում, how to improve one's handwriting in adulthood, ինչպես բարելավել ինչ-որ մեկի ձեռագիրը չափահասության տարիներին։ Իհարկե ճիշտ պատասխանը հենց B-ն է, ամբողջ տեքստը դրա մասին էր, handwriting as a means of investigation, ձեռագիրը որպես ուսումնասիրության կամ հետաքննության, հետախուզության մեթոդ։ The text implies that տեքստը ենթադրում է որ handwriting changes mostly as a result of illness and sometimes marriage. Ձեռագրի փոփոխությունը իրականում է հիմնականում որպես հիվանդության, երբեմն էլ ամուսնության պատճառ կամ արդյունք։ Handwriting interested only Japanese researchers and Chinese investigators. Ձեռագիրը հետաքրքրել է միայն ճապոնացի հետախուզողներին եւ չինացի քննիչներին։ The handwriting of adults is more or less representative of their character. Չափահասների ձեռագիրը քիչ թե շատ ներկայացնում է իրենց բնավորությունը։ Graphology is a study of handwriting as well as an analysis of physiology. Գրաֆոլոգիան ձեռագրերի գիտություն է, որը իրականացնում է վերլուծություն այնքան լավ, որքան որ ֆիզիոլոգիան։ Տեսեք, A-ը սխալ է, քանի որ marriage-ի մասին խոսք չի գնացել, խնդրեմ կարդանք 6-րդ տողից։ It has been found that handwriting changes as a result of age, illness and emotional stress. Marriage-ի մասին խոսք չկար, A-ը բացառեցինք։ B-ն էլ ենք բացառում, որովհետև խոսք չկար նրա մասին, որ միայն ճապոնացի եւ չինացի գիտնականներին է հետաքրքրել, պարզապես գրված էր, որ 11-րդ դարից դեռևս չինացի գիտնականները ուսումնասիրում են ձեռագրերը։ Այո, ճիշտ պատասխանը C-ն է. The handwriting of adults is more or less a representative of their character. Չափահասների ձեռագիրը քիչ թե շատ ներկայացնում է նրանց բնավորությունը եւ D-ն էլ ենք բացառում, քանի որ խոսք չի գնացել գրաֆոլոգիայի, ֆիզիոլոգիայի նմանության մասին։ Երրորդ հարցը. The author of the text states that տեքստի հեղինակը պնդում է, որ It's not always workable to verify age and sex from one's handwriting.
Միշտ չի աշխատում այն տարբերակը, որ կարող ենք հաստատել ինչ-որ մեկի տարիքը և սեռը պայմանավորված ձեռագրով. Each of the handwriting elements cannot have a definite meaning. Ձեռագրի էլեմենտներից կամ տարրերից յուրաքանչյուրը չի կարող ունենալ կոնկրետ նշանակություն. Emotional stress can be caused by the age and sex of an individual. Էմոցիոնալ սթրեսը կարող է պատճառված լինել տարիքի և տվյալ անհատի տարիքով և սեռով պայմանավորված. Large handwriting characterizes a person as a serious individual. Մեծ կամ խոշոր ձեռագիրը բնութագրում է մարդուն որպես լուրջ անհատ։ Ճիշտ պատասխանը իհարկե A-ն է, խնդրեմ։ 10-րդ տողից It must be mentioned that it is not always possible to determine age and sex from writing. Պետք է նշվի, որ միշտ չէ, որ հնարավոր է որոշել տարիքը և սեռը պայմանավորված գրելով կամ ձեռագրով։ B-ն բացառում ենք Each of the handwriting elements cannot have a definite meaning, քանի որ խնդրեմ 16-րդ տողում գրված է Graphologists claim that each of the handwriting elements has specific meaning. Գրաֆոլոգները պնդում են, որ ձեռագրի էլեմենտներից կամ տարրերից յուրաքանչյուրը ունի հատուկ նշանակություն։ Հետո C-ն էլ ենք բացառում, որովհետև էմոցիոնալ սթրեսի պատճառների մասին խոսք չկար, և D-ն նույնպես բացառում ենք Large handwriting characterizes a person as a serious individual, քանի որ մեծ ձեռագիրը ոչ թե լուրջ մարդուն էր բնութագրական, այլ խնդրեմ 17-րդ տողից Usually large handwriting is said to characterize the ambitious, imaginative person, այսինքն փառասեր, երևակայական անձին է բնութագրում։ 4-րդ հարցը The word resemblance in line 12 can best be replaced by Resemblance բառը 12-րդ տողում լավագույնս կարող է փոխարինվել Witness, վկայություն, Trustworthiness, հուսալիություն, Capability, ունակություն, Likeness, նմանություն։ 12-րդ տողը գտնենք It's also not always possible to recognize resemblance in the handwriting of blood relatives. Միշտ չէ, որ հնարավոր է ճանաչել նմանությունը, resemblance նշանակում է նմանություն, այսինքն այլ կերպ ասած D-ն է ճիշտ պատասխանը likeness, նմանություն։ According to the text, ըստ տեքստի, magnification of script isn't an indicator of feelings and control. Magnificator, ինչպես հիշում եք, նշանակում էր խոշորացուցիչ։ Այսպիսով, ձեռագրի խոշորացուցիչը միշտ չէ, որ մատնանշում է զգացմունքները և կառավարումը։ Changes in handwriting indicate our intelligence and mood. Ձեռագրի փոփոխությունները մատնանշում են մեր ինտելեկտը և մեր տրամադրությունը։ Handwriting transformation shows our feelings and characteristics. Ձեռագրի փոփոխությունները ցույց են տալիս մեր զգացմունքները և բնութագրիչները։ Beautiful handwriting changes into bad when still in teens. Գեղեցիկ ձեռագիրը փոխվում է դեպի վատը, երբ դեռ դեռահաս ենք։ Այսպիսով, magnification of script isn't an indicator of feelings and control, սխալ է։ Ճիշտ պատասխանը magnification of script is an indicator of feeling and control. Ձեռագրի խոշորացումը հնարավոր է ցույց տա մեր զգացմունքները և ղեկավարումը։ Changes in handwriting indicate our intelligence and mood. Մեր ինտելեկտը և տրամադրությունը չեն կարող փոխել մեր ձեռագիրը։ Մեր ձեռագիրը հիմնականում փոխվում է ցույց տալով մեր զգացմունքները և բնավորությունը, այսինքն ճիշտ պատասխանը C-ն է։ Handwriting transformation shows our feelings and characteristics. Ամբողջ տեքստը նրա մասին էր, որ ձեռագրի ուսումնասիրությամբ մենք կարող ենք հասկանալ տվյալ անձի բնավորությունը։ Այսպիսով ճիշտ պատասխանը C-ն է։ Եվ D-ն էլ բացառում ենք, որովհետև խոսք չի գնացել լավ ձեռագիրը վատի դարձնելու մասին։ The word scrutinizing in line 24 means Scrutinizing բառը 24-րդ տողում նշանակում է covering, ծածկել, examining, քննել, driving out, հեռու գնալ,
Trying, փորձել. They can even select a suitable marriage partner by scrutinizing his or her character. Ինչպես հիշում եք, scrutinizing նշանակում էր խորը ուսումնասիրություն իրականացնել, այսինքն ճիշտ պատասխանը B-ն է examining, այսինքն քննել. Which of the following is mentioned in the text about twins? Հետևյալներից որն է նշված տեքստում երկվորյակների մասին? No matter how similar twins may be, their handwriting may differ. Կապ չունի, թե որքան նման կարող են լինել երկվորյակները, նրանց ձեռագիրը կարող է տարբերվել. Twins usually don't have identical handwriting as ordinary people have in their adulthood. Երկվորյակները միշտ չէ, որ ունեն նմանօրինակ ձեռագրեր, ինչպես սովորական մարդիկ են ունենում իրենց չափահասության ժամանակ. The handwriting of twins is a subject of for scientists to be investigated in the near future. Երկվորյակների ձեռագրերը գիտնականների համար ուսումնասիրության առարկա է մոտ ապագայում. The analysis of twins' handwriting helps to advise people on what jobs they should choose. Երկվորյակների ձեռագրերի ուսումնասիրությունը օգնում է մարդկանց խորհուրդ տալ, թե ինչ աշխատանք նրանք ընտրեն. Խնդրեմ 12-րդ տողից 11-րդ տողից կարող ենք կարդալ. It is also not always possible to recognize resemblance in the handwriting of blood relatives. Although there is considerable similarity between the handwriting of identical twins, however, this similarity is not as great as other characteristics such as height, weight, and intelligence. Այսինքն, երկվորյակները կարող են ունենալ նման ձեռագիր, բայց ոչ միշտ, այսինքն նրանց ձեռագրերը հնարավոր է տարբերվեն, ու այստեղ նշում է, որ նրանց հիմնական բնութագրիչները կարող են լինել հենց հասակը, լայնությունը կամ ներողություն, ինտելեկտը. Այսինքն տեսեք, there is considerable similarity between the handwriting of identical twins. Ճիշտ է, կա նշանակալի կամ զգալի նմանություն երկվորյակների ձեռագրերում, բայց հնարավոր է նաև տարբերվի դա. Այսինքն ճիշտ պատասխանը A-ն է. Կապ չունի, թե որքան նման են երկվորյակները, նրանց ձեռագիրը հնարավոր է տարբերվի. The word myopia in line 21 is probably. Myopia բառը 21-րդ տողում probably հավանաբար. Loss of motor control ղեկավարման կամ կառավարման կորուստն է, a type of disease, հիվանդության տեսակ, some kind of water, ջրի տեսակ, a type of writing, գրելու տեսակ. Very small writing may be caused by myopia. Շատ փոքր ձեռագիրը հնարավոր է պատճառ լինի կարճատեսության. Myopia-ն կարճատեսություն է կամ այլ կերպ ասած հիվանդության տեսակ, այսինքն ճիշտ պատասխանը B-ն է, a type of disease. The author claims that հեղինակը պնդում է, որ teenagers' handwriting almost always tends to remain the same. Դեռահասների ձեռագիրը գրեթե միշտ ձգտում է մնալ նույնը. Adulthood is the only period for handwriting change. Չափահասությունը միակ շրջանն է ձեռագրի փոփոխության համար. Changes in our handwriting occur almost never. Մեր ձեռագրերի փոփոխությունները գրեթե երբեք տեղի չեն ունենում. Handwriting usually changes when we are still teenagers. Ձեռագրերը հիմնականում փոփոխվում են, երբ մենք դեռ դեռահաս ենք. Գտնենք այդ հատվածը. Խնդրեմ 24-րդ տողից. Our handwriting continues to change until our late teens. Մեր ձեռագիրը շարունակում է փոփոխվել մինչև
ուշ դեռահասություն։ Այլ կերպ ասած, դեռահասության տարիքում է փոփոխվում հիմնականում, այսինքն ճիշտ պատասխանը D-ն է. Handwriting usually changes when we are still teenagers. Եվ վերջում 10-րդ հարցը. Where in the text does the author describe handwriting similarities among relatives? Տեքստի որ հատվածում է հեղինակը նկարագրում ձեռագրի նմանությունները հարազատների միջև։ Lines from 1 to 5 մեկից 5-րդ տողերում, lines from 6 to 10 6-ից 10-րդ տողերում, lines from 11 to 13 11-ից 13-րդ տողերում, lines from 16 to 20 16-ից 20-րդ տողերում։ Խնդրեմ 11-րդ տողից կարդանք. It's also not always possible to recognize resemblance in the handwriting of blood relatives, although there is considerable similarity between the handwriting of identical twins. Այսինքն ճիշտ պատասխան 11-ից 13-րդ տողերն է, այլ կերպ ասած, C-ն, lines from 11 to 13. Եվ մի փաստի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, տեսեք, այստեղ գրված է among relatives, այսինքն հարազատների միջև։ Ինչու է օգտագործվել հենց among բառը, այլ ոչ թե between։ Between-ը օգտագործվում է այն դեպքում, երբ երկու անձի միջև է ինչ-որ բան տեղի ունենում։ Օրինակ, between a boy and a girl, տղայի եւ աղջկա միջև։ Իսկ եթե ուզենանք ասել տղաների եւ աղջիկների միջև, ապա կօգտագործենք among-ը, among boys and girls։ Դե ինչ այսօրվա համար այսքանը։ Մի մոռացեք եւ բաժանորդագրվեք ալիքին։